Սիրա հարված պինգվինը նորցի տիկ է գտել։ Մաքս, խաղի հաշիվը հետո կասես։ Հաշիվը քո սիրամար գտողասի։ Լավ, Մաքս։ Գնա, բայց այս անգամ հեռուստացույցը քեզ հետ չես վերցնի, որ խաղը ճանապարհին նայես։ Հեռուստացույցը չէ, հեռուստատեսությունը։ Հեռուստատեսությունն ամենուր քեզ հետ։ Ծառայություն մուլտիսկրին։ Շարունակեք դիտումը ցանկացած սարքով ցանկացած վայրում։ Ռոստելեկոմ, Smart հնարավորություններ։ Պինգվինն արդեն սիրամարգի հետ է ֆուտբոլ նայում, թուտակնելու է պետք։